Ինչ ուղղակեն, անկեղծ ասած փոքրիկ զարմացած եմ այն կապակցությամբ, թե ինչ մեկնաբանությունների առիթ կարող է տալ Եվրոպական Միության առաքելությունը, որովհետև առաքելության մանդատը հստակ ամրագրված է համապատասխան որոշմամբ, այս որոշումը հրապարակային է, ցանկացած ոկով հետաքրվում են նրբերանգներով, կարող է տեղեկանալ, եթե ծագում են հավելյալ հարցեր, իսկապես մենք ամբողջ պատրաստականությամբ պատասխանում ենք այդ հարցերին, բայց իսկապես շատ տեղ տարատեսակ մեկնաբանությունների չկա, նախ առաքելությունը քաղաքացիական է, եւ երկրորդ մի կարևոր հանգամանք ուզում եմ անպայման ընդգծել, մեր համար, Հայաստանի Հանրապետության համար այս առաքելությունը եւս մեկ գործիք է, կարևոր գործիք է, որը պետք է ծառայեցվի ընդհանուր խաղաղության գործընթացին։ Տեղյակ եմ, որ հնչում են նաև մեկնաբանություններ այն մասին, թե հայկական կողմը, այսպես ասած, թաքնվելով եվրոպական եւ ԵՄ առաքելության թիկունքում ինչ-որ սադրանքներ անում եւ այլն, նախ հայկական կողմը ընդհանրապես սադրանքներ չի անում, եւ երկրորդ կրկին Եվրոպական Միության առաքելությունը հայկական կողմի համար, Հայաստանի Հանրապետության համար միայն ու միայն մի գործիք է, որը պետք է հավելյալ նպաստ բերի, հավելյալ կերպով ամրապնդի խաղաղության գործընթացը, կայունությունը տարածաշրջանում, ինչպես նաև օրինակ օբյեկտիվ իրականության գնահատումը եւ փոխանցումը Եվրոպական Միության գործընկերներին, սա եւս կարեւոր նպատակ է։